Հայաստանում տարեստարի ավելանում են լոցի-խայտոցի դեպքերը։ Նման իրավիճակում ինչպեսին պետք է լինի առաջին բուժօգնությունը եւ որքանով են ճիշտ մեզանում կարծրացած թույնի հետևանքները կանխարգելելու վերաբերյալ կարծրատիպերը։ Դոկտոր Սեյեմա այս եւ այլ հարցերի շուրջ այսօր զրուցելու է անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Հայկ Հովանեսյանի հետ։ Բարևձեզ։ Նախ սկսենք նրանից, թե որ տեսակի օծերն են տարածված Հայաստանում։ Ընդհանուր առմամբ աշխարհում կան մոտ 15 ընտանիքի օծեր, մոտ 3000 տեսակ են իրենք կազմում։ Թունավոր օծերը 5 ընտանիք են, այդ 5-ից 1-2 ընտանիքն են, որ տարածված են Հայաստանում բնական պայմաններով։ Որ տեսակները։ Իժանմանների ընտանիքն է, որ կան Հայաստանում, իժանմաններից մոտավորապես 5-6 օծի տեսակ կա, որոնք առկա են Հայաստանի Հանրապետությունում եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, եւ նրանցից մեզ ամենահայտնի օծը, որը ավելի վտանգավոր է, դա Գյուրզան է, որի գրական անվանումը դա Գաղայի Նիժն է, իհարկե շատ անվանումներ ունի։ Իհարկե կան ավելի թունավոր օծեր իժանմանների ընտանիքում, դրանք ավելի քիչ տարածում ունեն եւ դրանց խայթոցների հետ ըստ էության ավելի քիչ են շփվում, քան ասենք Գյուրզայի խայթոցի հետ։ Տարեստարի ես նշեցի, որ խայթոցի դեպքերը ավելանում, բնականաբար ավելանում են նաեւ մահացության դեպքերը։ Մեր հիվանդանոցներում ընդհանրապես օծի ինչ հակաթույն կա եւ որ հիվանդանոցներում են դրանք։ Տարեստարին լավ ասեցիք, վիճակագրությունն է։ Տարեստարի ավելի լավանում է ըստ էության օծի խայթոցների դեմ հիվանդանոցների պատրաստվածությունը, որտեղ նո պատրաստվածություն ասելը ինչն է, բուժանձնակազմի իրազեկումը, բուժօգնության ճիշտ դասընթացների անցկացումը եւ որ ամենակարևորն է հակաթույնի առկայությունը։ Ներկա պահին կարող եմ ասել, որ գրեթե բոլոր բուժհաստատություններում կա հակաթույնը օծի հայթոցի, այստեղ ավելի կարևոր է բնակչության իրազեկումը, որպեսզի մարդիկ հասկանան ինչ չի կարելի անել օծի հայթոցների ժամանակ եւ որ ամենակարևորը ինքնաբուժման կամ սպասողական տակտիկա չորթեգրեն, այլ շուտ հոսպիտալացնեն, այսինքն բերեն բժշկական հաստատություն, որովհետեւ հակաթույնի ներարկման արագությունը, ինչքան շուտ է ներարկում հակաթույնը, ուղի համեմատական է ապրելիության ցուցանիշի հետ։ Ուրեմն անդրադառնանք այն կարծրատիպերին, որոնք կան օծի հայթոցից հետո ինչ անել, թույնը արտածել, վիրակապ դնել վերքից վերև, որքանով են դրանք հիմնավորված։ Կա հստակ գործելակերպ, որը պետք է պահպանվի օծի հայթոցների դեպքում, այսպես շատ կարճ ասեմ, ինչ չի կարելի անել օծի հայթոցների ժամանակ։ Թույնի արտածման գործոնը ինքը ունի տրամաբանություն, բայց այդ տրամաբանությունը ավելի ակտուալ է առաջին մի քանի րոպեների ընթացքում, որովհետև րոպեներ անց թույնը արդեն իսկ կապնվում է հյուսվածքների եւ արյան պլազմայի սպիտակուցների հետ եւ արտածծելու միջոցով թույնը ուղակի դուրս բերել դառնում է անհնարին 1-2 րոպե հետո։ Չի կարելի խայթոցի տեղում կատարել կտրվածքներ եւ որևէ տեղային միջամտություն, կա ընդունված տարբերակ, կտրում են, արյուն են բաց թողում, վառում են, ներարկումներ են կատարում, ինչ որ տեղային, ընդհանրապես խայթած տեղին պետք չի ինչ որ բան անել, ուղղակի կարելի է դնել ոչ ճնշող, ստերիլ կապ, զուտ որպես վերք վերաբերվել օծի խայթոցին, վերջույթը պետք է անշարժացնել, քանի որ օծի թույնը ավելի տարածվում է ավշային ուղիներով, իսկ ավիշը ավելի արագ է տարածվում, երբ որ վերջույթը աշխատում է, տալ խմելու հեղուկներ շատ քանակի, դա զուտ արյան նոսրացման եւ օծի թույնի երիկամների միջոցով արագ դուրս բերելու նպատակով է եւ հոսպիտալացնել, դիմել մոտակա բժշկական հաստատություն։ Իսկ եթե նման դեպք վերցնենք, դուժածը հեռու է մոտակա բուժ հաստատությունից, ասենք սարերում է, դաշտում է եւ բավականին ժամանակ է պետք, որպեսզի հասնի նույն հիվանդանոց, այդ դեպքում ինչ է արվում։ Քիչ շատ արտառոց իրավիճակ ներկայացրեցիք, հիմնականում ասես մի քանի բառով ասեմ, որ օծի հայթոցները, օծի կծածը հիմնականում լինում է վերջույթների շրջանում, այսինքն մարդիկ կամ ձեռքով ինչ որ միտե բան էին ուզում բռնեն, կամ օծին էին ուզում բռնեն, վերջույթն են խայթում, կամ վերին կամ ստորին վերջույթների հայթոցն է։ Առաջին բանը, որ չպետք է անի, հայթած վերջույթը չպետք է գործածի, այսինքն աշխատացնի։ Եթե հնարավորություն լինի վերջույթը անշարժացնելու, ավելի ճիշտ է վերջույթն անշարժացնել, որպեսզի վերջույթը չաշխատի, մկանները չկծկվեն եւ օծի թույնը ավելի արագ չտարածվի։ Ինչքան վերջույթը արագ աշխատեց, այդքան թույնը ավելի արագ է տարածվելու եւ թույնի ընդհանուր երևույթները առավել արագ են դրսեւորվելու։
հաջորդը հեղուկների քանակ ուղղակի պետք է ավելացնել, այլ բան, որ ասենք ինքնուրույն կարելի է անել, չէ, միևնույն է օձի կծածի դեմ ճիշտ եւ նպատակային պայքարի միջոցը, դա հակաթույնի ներարկումն է, որը կատարվում է հիվանդության պայմաններում։ Ինչ խոսք կախված է տարվա եղանակից, թե տարվա որ եղանակին օձը կխայթի, խայթելուց առաջ ինչքան ժամանակ առաջ է այդ օձը սնվել, որքանով է բարկացած օձը մինչև խայթելը, որովհետեւ ինչքան օձին ավելի երկար բարկացում են, քան թույնի արտադրությունը ավելի շատ է լինում, եւ ինչքանով է սոված այդ օձը, հա, այդ ամեն ինչը ազդում է բուն հիվանդության ընթացքի եւ ապրելիության ելքի վրա, եւ շատ կարեւոր է տարիքը, ասենք մանկահասակներ եւ տարեսներ մոտ ավելի վատ է դրսևորվում եւ ուղեկցող հիվանդությունների առկայությունը։ Իսկ եթե խայթոցը տեղի ունեցել ոչ վերջույթների հատվածում, այդ դեպքում ինչպիսին է բուժօգնությունը, ինչ որ ձեւով տարբերվում է։ Ինչ որ ձեւով չի տարբերվում, բայց ելքը ավելի վատ է լինում, ինչքան վերջույթը ավելի, ինչքան խայթած մասը ավելի շատ արունամատակարարում է ստանում, այդքան թույնի ընդհանուր էֆեկտները, ընդհանուր ազդեցությունը ավելի լավ է դրսևորվում, ավելի արագ է դրսևորվում եւ ելքը բնականաբար ավելի վատ կարող է լինել։ Այս դեպքում ավելի առաջ է պետք հակաթույնի ներարկումը իրականացնել։ Իսկ ոչ թունավոր օձերի խայթոցը առողջության ինչ-որ վնաս կարող է տալ։ Տեսեք, օձերը ըստ էության թունավոր օձերը իրանք դասվում են երկու խմբի՝ թունավոր եւ պայմանական թունավոր։ Հայաստանում նաեւ կան պայմանական թունավոր օձեր, իրանք խայթոցը ավելի վտանգ է ներկայացնում այն անձանց համար, ովքեր ունեն արդեն իսկ ուղեկցող հիվանդություններ եւ այդ պայմանական թույնից կարող է իր ունեցած քրոնիկ հիվանդությունը ստանալ, այսինքն բրոնխիալ ասթմա, շաքարային դիաբետ, սրտային խորը անբավարարություն, հա, իսկ ոչ թունավոր օձերը, որոնք կան Հայաստանում շատ, ոչ թունավոր օձեր, իրանք ոչ մի կերպ վտանգ չեն ներկայացնում, զուտ վերք է առաջանում, որի համար պետք է հակափայտացման եւ հակագանգրենոզ շիճուկներ ներարկվի, որովհետեւ օձի ատամները կարող են կեղտոտ լինել եւ այդ վերքի պետք է վերաբերվել, ասենք նույնպես ոնց որ շանթ կծածին, կծածին։ Այսինքն ամեն դեպքում պետք է դիմել մասնագետի։ Ամեն դեպքում պետք է դիմել մասնագետի, իհարկե։ Ճիշտ է, մենք ունենք ավանդույթ, ամփոփելով մեր զրույց հետեւյալ դիտարկմամբ, թե ինչ չպետք է անել, դուք ընթացքում թվարկեցիք, ավելացնել ինչ-որ բան ունեք, թե ոչ։ Ինչ չպետք է անել, բացի արտածելուց, վերքին կտրված։ Ինչ չպետք է անել, ամենակարևորը հիմնականում կենթանիներին չպետք է փորձել ինչ-որ, հա, ներխուժել կենթանիների։ Եթե տեսնում են օձ ավելավ է անշարժանքներ, օձ այնուհանդերձ ինչքան էլ որ միֆեր են տարածված օձերի հետ, օձը կենթանի է եւ օձը խայթում է, որովհետեւ վախում է կամ մտածում է, որ այն վտանգ է սպառում, այսինքն փորձել բռնել ինչ-որ փայտով, հա, այս կողմ անիմաստ է։ Օցին եթե ոչինչ չարվի, օցը ուղղակիորեն չի խայթի, օցը խայթում է, որովհետև զգում է, որ վտանգ է սպառնում իրեն։ Այսինքն պետք է կենցաղները կոպիտ ասած առանձնացված լինի, ինչ խոսք հիմա շատ շոկ է եւ օցերն էլ է ջերմությունից ավելի եկել են այն տարածքները, որտեղ որ բնակչությունը ավելի շատ է, ինչի որովհետև ինչքան աղտոտված է տարածքը, այդքան առնետներն ու կրծողները ավելի շատ են, իսկ օցերը գալիս են այնտեղ, որպեսզի սնունդ որսան, այսինքն իսկ իրենց սնունդը առնետներ, կրծողներ։ Այսինքն դա իր նաեւ պատճառը, որ Երևանում շատացել են նույն գյուղսաներ։ Նո, կարելի է նաեւ դրա հետ կապել, հա, պայքարի միջոցը, դա միջավայրը պետք է լինի մաքուր, որքան կրծողները ավելի քիչ լինեն, այդքան օցի սնունդը ավելի քիչ է, օցերը այդտեղ ավելի քիչ կլինեն։ Այժմ տեսնենք, թե որքանով են տեղեկացված մեր համակարգակցիները օձի խայթոցի դեպքում կանխարգելիչ միջոցառումներ ձեռնարկելու հարցում։ Տեղյակ եք արդյոք առաջին բուժօգնության կանոններին օձի խայթոցի դեպքում։ Ինչ է պետք անել կամ ինչ հստակ չի կարելի անել։ Ինչքան գիտեմ, պետք է բերանով այդ թույնը ներքաշել, անգամ եթե ստամոքս գնա, այդքան վտանգավոր չի, ինչքան այդ մարդուն այդպես թողնել։ Պետք է փորձել բերանով թույնը քաշել ու թքել դուրս էլի, իհարկե։ Պետք է քիչ շարժվել հնարավորինս, որպեսզի այլն շրջանառությունը արագ չլինի։ Պետք է տեղափոխել բժշկական հիվանդանոց։ Ընդունվածը, որ բերանով ինչ-որ քաշում են կամ բան, չպետք է կիրառել։ Ինչ-որ ճղելու ինչ-որ տարբերակներ են առաջարկում, որ դուրս գա թունավոր արունը։ Հնարավորինս պետք է անշարժացնել մարդուն, հանգստացնել եւ տեղափոխել հիվանդանոց։ Չէ։ Ծանոթ չեմ։ Սոխը ծեծել, լավ, սոխը ծեծել ու այդ հյութը դնել վրան։ Եվ ուղղակի պետք է զգուշանալ օձը տեսնելուց, անկապ շարժումներ չանել, հանգիստ մնալ, իսկ եթե ասենք խուճապի են երբեմն մատնվում, պետք է զիգզակաձև փախնել, որովհետև օձը գալար բանը,
զիգզագաձև փախչել։ Եթե ոչ խայթում է, առաջին հերթին ինչ որ պետք է այդ խայթած մարդը պետք է ինչ որ հորիզոնական ձևով պարկի, չշարժվի, հետո խայթածի վերևից մասից ինչ որ ամուր կապում են, որպեսզի ասենք վերև չգնա, ու ինչ որ ճղում են, հետո ինչ որ ասում են նոր պետք ինչ որ բերանով քաշում են, որպեսզի այդ թույնը թքում են, էլ եթե քի ձևով հանում թափեն։ Ընդհանրապես դեղեք չեմ։ Ուրեմն պետք է կապել, հա, բայց վրան ժամանագրել ամիջապես, որպեսզի ասենք 1 ժամ մինչև, ավելի դեպքում արդեն պետք է հանել, երկար չպահել հանկարծ։ Ուշտապ բժշկի դիմել։ Դեղեք եմ Լարանի մեթոդից, որ մի ժամ վել ու մի ժամ սպասել, մի ուղիղ մի ժամ հետո Լարանը պիտի հանվի, թե չէ վնասվածքներ։ Գիտեմ, որ ձերք պետք է կտրվի այդ դեպքում Լարանը մի ժամ հետո չանելու դեպքում, բայց հիմա լսել եմ, որ ապացուցում է, որ Լարանի մեթոդը սխալ է։ Իսկ թույնը արտածծելու մեթոդ գոյություն ունի, սրան ինչ կասեք։ Այդ իշա բանացատրվում է, որ շատ սխալ է, որովհետև ցանկացած մարդ, եթե ունի բերանի խորոշում, բերանի խորոշում նույնիսկ փոքր խնդիր, դեղում ինքը թունավորվելու է։ Առաջին իսկ րոպեին պետք է զանգահարել բժշկի, բայց ինչ կարող ենք անել, պետք է հնարավորինս տվյալ թույնը տարբեր գործիքների շնորհիվ կարողանալ հնարավորինս դուրս մղել, դա կարելի է անել թե ասեղի միջոցով, թե տարբեր տիպի գործիքների միջոցով, որոնք հնարավորություն կտան տվյալ թույնը դուրս մղել, հետո բնականաբար անմիջապես բժշկի։ Երևի այդքանց հստակ չեմ կարող պատասխանել, համենայն դեպս պետք է աշխատել ավելի անշարժ պահել հենց խայթած տեղը հնարավորինս և արագ շտապ օգնության միջոցով տեղափոխել հիվանդանոց։ Դե գիտենք, որ առաջին հերթին պետք է կապել հզգուտով ամուր, որ արյունը չխաղա, չշրջանավի օրգանիզմում։ Երկրորդը շտապ օգնություն կանչել։ Հիշեցնեմ, դոկտոր Սեյմի Հյուրներ, անեսթեզիոլոգ Ռեանիմատոլոգ Հայկ Հովանեսյան։ Կհանդիպենք։